Վերջին շաբաթները լի են անակնկալներով, քաոտիկ բացահայտումներ են սպասվում, ընտրությունների երկրորդ փուլ է լինելու, ով էլ ընտրվի ղեկավարելու է 1.5 տարի, առաջիկա 2 տարիները ճակատագրական է լինելու, այս, ինչպես նաև հաջողության գաղտնի կոդերը բացահայտելու բանալին բացահայտում է հայտնի շաման Արման Այվազյանը։ Նախ բարոզես, շնորհակալ եմ հրավերի համար, ինչ վերաբերում է կանխատեսման, ասեմ, որ Հայաստանի համար անկախ նրանից լինելու է բարդ ժամանակաշրջան, բայց բարդ ասելով կլինի ավելի դրական։ Այսինքն, այս կրակոցներ, այդ կրիմինալիստիկա, այդ ամեն ինչը, անկախ նրանից ես քաղաքական գործիչ չեմ, ես նման քաղաքական երևույթների հետ կապ չունեմ, իմ տեսակետը կարա միայն հայտնեմ, չքաղաքականացնելով ինչ-որ ընդհանուր բան չեն, բայց կա մի պարզ պատճառ, որ ոնց խախտված եղել ենք, տենց է խախտված շարունակում ենք, որովհետև ինձ համար ոչ մի քաղաքական գործիչ հստակ չի։ Բոլոր մեկը մյուսին վիրավորում են, առանց ներկայացնելու, թե ինչ են ուզում անեն, ինչ պետք է անել, ինչի են անում, առհասարակ, մենք սովոր ենք միայն լսել մեկը մյուսին վիրավորեց, մեկը մյուսին համբալ ասած, մեկը մյուսին ես ինչ ասած, մեկը ասում է ես նրան քֆուր անեմ, մեկը, այսինքն մենք ժողովուրդս ընկել ենք երկու գրակի արանք, չենք տեսնում ինչ են ուզում, մենակ իրանք թշնամաբար առաջ են գնում, պայքարելով ինչ-որ աթոռի դեմ, որ այդ աթոռը վաղուց վաճառված է ուրիշին։ Ինչ վերաբերում է մնացած հարցերին, Հայաստանի համար անկախ այս քաղաքական իրավիճակից շատ լավ ժամանակաշրջան է սկսում, որովհետև Հայաստանը ունենալու է նախ առաջի հերթին այս տարի էլ, ինչպես նախորդ տարի ասվել էր, այդպես է եղավ, բարձր լինելու մեր սպորտսմենների դրոշները, բարձր լինելու մեր Հայաստան անունը բազմաթիվ տեղեր հնչելու են, որով ես միշտ հպարտանում եմ, ինչպես նաև կլինի շատ լավ տարի գյուղացիների համար, գյուղատնտեսական շրջանում կլինի, իսկ ինչ վերաբերվում է ձեր ասած ընտրական շրջանին, ես իմ տեսակետով լինելու է երկու փուլի անցած վիճակ։ Այսինքն երկրորդ փուլ է։ Հա, երկրորդ փուլ է անցնելու, որից հետո կլինի արդեն դրանից հետագա երևույթները, որը որ ով է նստի կարճաժամկետ է ղեկավարելու։ Իսկ թե ինչն է պատճառը, իմ տեսակետը ես արդեն հայտնել եմ ու դրա մասին չի ուզենա խոսալ եւս մեկ անգամ։ Ժամանակը եկել է, որպեսզի մենք էլ շունչ քաշենք, մենք էլ տեսնենք, մենք էլ լսենք, ուղղակի գիտեք ինչն է, մենք այսպես վիճակում ապրում ենք մի ժամանակաշրջան, որ ուղղակի պայքարի հետևանք է։ Պայքար, որը որ մղձավանջի պես գնում է առաջ։ Այդ պատճառով կարելի է ընդհանրապես մի հատ հանգիստ շունչ քաշել, գիտակցել ինչ ենք ուզում անել ու գնալ առաջ։ Ցանկացած դեպքում էլ ով էլ լինի, ինչ ուզում է լինի, Հայաստան ճակատագիրը դեռ 2 տարիների ընթացքում բավականին շատ մեծ, լավ ու հստակ քայլերով կգնա առաջ ու հուսով եմ մի օր ավելի բարձ ճակատով գնայինք մեկս մյուսին։ Պարոն Այվազյան, թեև դուք նշեցիք, որ ով էլ ընտրվի երկրորդ փուլով կարճաժամկետ է ղեկավարելու, թեև չցանկացաք որոշ փակագծեր բացել, այնուամենայնիվ կարճաժամկետ է ղեկավարելու, որովհետև նորից ընտրություններ է լինելու, թե այլ միջոց։ Այդ հարցին չեմ ցանկանա պատասխանել, ուղղակի դա իմ տեսակետի ու իմ կանխատեսման հետևանքն է, որ ես քաղաքական գործիչ չեմ, ու այդ թեմով չէի ցանկանա պատասխանել հարցին։ Շատ լավ, իսկ ինչ միջադեպեր հետագա խոսակցություններից եւ նմանատիպ ինչ-որ ամբողից հեռու մնալու նպատակով։ Պարոն Այվազյան, քանի որ ի սկզբանե նշեցինք, որ եթե չենք քաղաքականացնում, այդ իսկ պատճառով սահմանացում կատարենք նախընտրական շրջանից ավելի, այսպես ասած, կանխատեսումների փուլ, եւ ըստ այդմ կարծում եմ մեր հետևորդներին եւս կհետաքրքրի, թե ինչպես գտնել յուրաքանչյուրը, հա, որ տարեթվին ծնված, որ ամսին ծնվածներ, ինչպես կարողանենք, այո, կոդերի մասին խոսենք։ Իհարկե, ինչպես գտնել հաջողության գրավականը։ Ճիշտ ասած, նախապես մենք երեքտիվ ենք բարձրացրել ձեր հետևորդներից, որոնցից 2906 1988, ճիշտ ասած անվանական անունները չեմ նշում, որտես ներողություն եմ խնդրում, դուք ինքներդ հետևեք, տեսնեք ինչպես են դա անում։ Նախ դա օրերը գումարում են իրար հերթականությամբ, այսինքն հաջողակ ու անհաջողակ թվերի մասն է, այսինքն 29, 2 գումարած 9, այս տարբերակով։
Վերջին նորից գնում ենք մի հատ էլի զրոական ձևով, այսինքն 1 գումարած 1, քանի որ 11 ենք, ստեղ 2, 6, ստեղ 1, ստեղ 7։ Տվյալ դեպքում 2906 1978 թիվ x անձնավորության հաջողակ թվերն են 2-ը և 6-ը, անհաջողակ թվերը 1-ը և 7-ը։ Իսկ ինչ վերաբերում է ինչպես հասկանալ իր հետ կապված այդ ֆինանսական կոդի մասին։ Ուրեմն գրում ենք 29, այսինքն 2 գումարած 9 հավասար 11, 1 գումարած 1 հավասար 2, հետո 0 գումարում ենք 6 հավասար 6, 1 գումարած 9 գումարած 8 գումարած 8, 10, 18, այս է 24, ճիշտ 26, 26, 2 պլյուս 6 հավասար 8։ Սեղ 8, այսինքն տվյալ մարդու ֆինանսовый կոդը գալիս է 2-ը, 6-ը և 8-ը։ Ինչի է անում տվյալ անձնավորությունը, վերցնում է սովորական դափնու տերև։ Գրում է 2, 6, 8։ Մի շաբաթ պահում է այդ դափնու տերևը իր դրամապանակի մեջ, հանում է, արդեն նոր դափնու տերևի վրա գրում է թվերը ու վարվում է նախկինը։ 3 շաբաթ անցմեջանելուց հետո ֆինանսовый կոդը կարողանում է կարգավորվել, որի շրջանակներում ինքը իր տարբերակներով ունենում է ավելի ֆինանսական կայունություն և եկամուտի աղբյուրը ավելի շատանում։ Ու ամենակարևոր բանը՝ երբեք դրամը, երբ որ դնում եք, միշտ ապեք դրեք։ Ձեր գումարը, ձեր դրամապանակն նախ մի հատ վերցրեք, իրենք նույն ուղղությամբ դրեք, դեմքով դեպի դուրս։ Երբ որ այդ ամեն ինչը անում եք, դրամը դնելուց ասում եք, թող ոնց դնում եմ, այնպես էլ ավելի շատ կարողանամ հանել։ Մենք տեսնենք ինչքան դրական փոփոխություններ լինում։ Հաջորդը 1407 1974։ Էլի նույն կարգավիճակով այսպես առանձնացնում ենք։ Ստեղ 5, ստեղ 7, հաջողության թիվը 5-ն ու 7-ն է, անհաջողության թիվը 1, ստեղ Ոյս, մարդը դրի վատինոչ կար, քյանը կյանք ունի, քանի սիրածա ունեցեք, քանի սիրածա փոխեք, Տեր Աստված։ 7, 4, 11, էսը 2։ Անհաջողության թիվը 1-ը և 2-ն է։ Հիմնական թվերի հետ կապված ասեմ, որ տվյալ մարդու կյանքում մեծ փոփոխության շրջան է սկսում, որովհետև լարված իրավիճակից ու ընտանեկան երեխայի առողջական իրավիճակի փոփոխման հստակ իրավիճակ է փոխվում։ Ինչ վերաբերում է դրամային կոդին, 1 պլյուս 4 հավասար է 5, ստեղ 7 եղավ, ստեղ 1 գումարած 9 գումարած 7 գումարած 4, 10, 17, 21, սա հավասար է 3, ուրեմն 573-ն էլ իր ֆինանսовый կոդն է։ Այս նույն տարբերակով աշխատում եք։ Ինչ վերաբերվում է այս բոլոր մատրիցաներին, այս բոլոր հաշվարկներին, կան նաև մի քանի այլ տարբերակներ, որոնք աշխատում են հիմնական զույգերի հետ կապված միացման, բաժանման, պետք-ապետք չի հասկանում են իրար, սակայն ներդեկում պետք է ունենանք երկուսի թվերն միասին։ Եվ հաջորդը 0106 1975։ Так, 01-ը այստեղ 1, 6։ Հարգելի հետևորդներից մենք հիշեցնենք, որ այս պահին հայտնի շամանը բացահայտում է տվյալ տարեթվերին ծնված անձանց հաջողության կոդը, ինչպես նաև ֆինանսական հաջողության ալիքը ինչպես կարողանալ ներբեռնել։ Տվյալ մարդու հաջողության կոդը հաջողության ամսի 1-ն ու 6-ն է, անհաջողության թիվը 3-ը։ Տվյալ մարդու ֆինանսовый կոդը շատ պարզ է, 1, 6, 10, 17 և 22-ն է 4, 164-ն է, բայց 164-ը ֆինանսовый կոդը իրամոց սպառողական ժամանակաշրջան է արդեն տեղի ունենում։ Փոփոխության հետ կապ ունի տվյալ անձնավորությունը, ինչպես նաև խափնված ու կյանքի կարճաժամկետ երևույթ եմ տեսնում, այսինքն երկար կյանքի շփում չեմ տեսնում, ինչ-որ միջադեպ է պատահելու իր հետ, թող զգուշ լինի։ Դե ինչ, այս պարագայում տեսանք, թե ինչպես կարելի է կանխատեսել հաջողության, անհաջողության թվը և տեսնել իրենց ֆինանսовый կոդը ինչպես անել ու արդեն աշխատացնենք դրանք։
Իսկ ամենակարևոր խորհուրդը այն մարդկանց, ովքեր նոր բնակարան են ձեռք բերում։ Այս կոդի փոխարեն հա տվյալ անձնավորությունների 1-9-2-6-8-ներ, 5-7-3 եւ 1-6-4-ը ինչ է կանում, երբ դուք ուզում եք նոր բնակարանում վարձով կլինի, ձերը կլինիական չէ։ Առաջին մետաղադրամը դնում եք մուտքի մոտ ու տղամարդ եք ասում աճվոտքով ներս մտնի։ Երբ որ ներս մտա, 1 շաբաթ պահում եք, գցում եք աղի մեջ ու այս ձեր կոնկրետ ֆինանսовый կոդը դրապտում տերևի վրա գրում, վառում եք, խառնում եք այդ աղի հետ ու ասում եք թող ոնց որ լույսն ավարտվում, թող ոնց որ աղնացավը տանում, այնպես էլ իմ դրամը չպակասի ու իմ տուն մենակ հաջողություն բերի։ Աշխատեք անպայման դա ձեզ կօգնի։ Պարոն Այվազյան, կարծում եմ հենց այս պահին շատ հետևորդներ օրինակ շատ դեպքերում խաբվել են այցելելով նմանատիպ հա կանխատեսումների սպասումներով, այցելելով տարբեր պայծառատեսների, գուշակների, հարցս հետևյալն է. ինչպես կարողանալ իրապես տարբերել իրական կանխատեսումներ իրականացնողներին, այսպես ասած, շարլատաններից։ Շատ հեշտ տարբերակներ կան դրա համար, նախ առաջի հերթին պետք է մարդուն մոտ գնալուց առաջ մի հատ իմանալ ինքը ով է։ Տեսավ եւ այլն, իմացանք ինչ որից հետո է։ Ինչ ենք անում, մտնում ենք իր մոտ, ինքն է սկսելու խոսալ, ոչ թե ինքը հարցեր է տալու ձեզ, դուք պատասխանեք հոգեբանական շրջանի մեջ, եկել ինքը թող ուղղակի լսի։ Ձեզ տեսեք դուք ինքը ինչ է ասում, խոսեց, վերջացեց, նոր ձեր հարցերը տվեք։ Դա ամենակարևոր դեպքերից է։ Երկրորդ հերթին խստիվ արգելվում է հանդիպել այն մարդկանց, ովքեր անում են թուղթուգրեր։ Բարի դեմքով, բարի դեմքով չար ոգով մարդկանց, որովհետև տվյալ մարդիկ ունեն էներգետիկա, որը որ միշտ հակառակը ասացիոն է ունենալու։ Ցանկացած դեպքում, երբ թուղթուգիր են արել, 3 տարի հետո հակադարձ է լինում այն մարդու վրա, ով ինքը արել է։ Մաքրման համար ցանկալի է, երբ որ գրում ես, որ ձեզ ասում են չի կարելի նկարել, իսպար դուրս եկեք այդտեղից։ Որովհետև երբ որ մարդը գնում է ու իր մասին ինֆորմացիա է ստանում, ինքը իրավունք ունի լսելու, ձայնագրելու եւ օրինակ հիմա որ գալիս են, ասում ձայնագրեք, նկարեք, որովհետև այնքան մարդու հետ եմ աշխատում, ես այդ բոլորին չեմ հիշի։ Հանգիստ ձևով, պարզ ձևով, հետո որ ինքը նայ ինչ հարց է թողել, ինչ է, որ կարողանա ինձ հարց տալ։ Ու կարելի է տեսնել ինչ է։ Պարոն Այվազյան, իդեպ նշում եմ, որ թուղթուգրերի սիրահարները ըստ էության, եթե օրինակ ինչ-որ մեկի վրա թուղթուգիր է արել եւ այդ թուղթուգիր իրականացնողը ըստ էության մահացել է, այլևս այդ թուղթուգիրը քանդել անհնար է։ Ոչ, մանրադի բան չկա։ Իսկ ինչպես կարողանալ հասկանալ, որ սև մոգության, այսպես ասած, ազդեցության ներքո ես գտնվում։ Առաջին 3, այսպես ասած, կարևոր ազդակները։ Առաջին 3-ին թուլությունն է, անդադ քնել ես ուզում, երկրորդ տարբերակը դու բոլոր մարդկանց հետ սկսում ես ինչ-որ ձևով ագրեսիվ վերաբերվել ու իրենցից վստահություն չստանալ, իսկ երրորդը դու անդադ ոտերի թուլություն ես զգում։ Իսկ թուղթուգրերով հնարավոր է օրինակ ընտանիքներ քանդել։ Դա իհարկե հնարավոր է։ Սարքել է հնարավոր, քանդել է հնարավոր։ Այսինքն այդ սև մոգությամբ զբաղվողները հիմնականում այդ հնարավորության վրա են, հա, աշխատում։ Դե մենակ հնարավորության վրա չեն աշխատում, իրենք անում են այն, ինչ որ չի կարելի։ Այսինքն իրենք հակառակ իներցիայի աշխատող մարդիկ են։ Եթե դու գնում ես ուրիշի ընտանիքը քանդում ես, իմաստը որն է դու ապրելու իրավունք չունես։ Սիրածը գալիս է ուրիշի տունը քանդում են, մեկը գնաց ուրիշի տունը քանդեց։ Մի քանի օր առաջ դեպք է տեղի ունեցավ իմ մոտ, որը շատ վատ վիճակով ավարտվեց։ Ես իմ կաբինետից Տիգրան 67-ը հասցեմ գտնվում աշխատանքային վայրից։ Իդեպ ասեմ, որ միակ էքստրասենսն էր, որ ունեմ իմ անձնական տարածքը, դուրս եմ բերել մի մարդու, որ եթե այնտեղ մարդիկ չլինեին եւ իմ ձեռքից չկարողանային վերցնեին, ուրեմն ինչ եղավ, թուղթուգիր էին արել, եկել էր որ թուղթուգիր անեին, ես դե չեմ անում, բայց հարցնում եմ, ինչ եք ուզում անեք, ասում եմ ուզում եմ երեխաս եւ մամաս մահանա նրա համար, որ այդ ամբողջ ամուսնու $50,000 ընկնի իրան։
ու բնականաբար ճակատագրական եղավ իր համար այդ ամեն ինչը։ Տղամարդ էր։ Իսկ այն մարդիկ, ովքեր աշխատում են միլիոնավոր դրամներ մի անգամի շորթելով, հետո փախնելով, զանգերին չպատասխանելով, այս տարի ձեզ համար շատ ճակատագրական ժամանակահատված է լինելու, զգուշ եղեք։ Պարոն Այվազյան, դուք նշեցիք, որ թուղթուգիրը առնվազն 3 տարի հետո հետադարձ ուժով վերադառնում է այն մարդուն, ով որ իրականացրել է թուղթուգիրը, իսկ իր սերունդները եւս պատասխան են տալիս։ 7 սերունդ պատասխան տալիս է։ Եվ պարոն Այվազյան, ամփոփելով մեր զրույցը, կարծում եմ մեր հետևորդներին, ձեր հետևորդներին եւս կհետաքրքրի, թե այս պահին ինչ նոր ծրագրեր ունենք, ինչ սպասենք, հա, ինչ նոր, այսպես ասած, ժամանակակից կանխատեսումների սպասենք, այո։ Իմ գործերի հետ կապված ասեմ, որ ամսի 29-ից մինչև ամսի 1-ը լինելու են Սամարայում, ամսի 8-ից 13-ը լինելու են Վրաստանում, ամսի 29-ից մինչև ամսի 5-ը լինելու են Մոսկվայում, դրանից հետո Սոչի, Ադլեր, Մոսկվա, Վորոնեժ, Վոլգոգրադ, հետ եմ գալու նորից Հայաստան, ու սկսենք նոր եթերաշրջանը Այվազյան Ֆորտունայի, ասեմ, որ նաև դասընթացներ կա արդեն տարո դասընթացների մոտ, որը որ մարդիկ գրանցվում են, ստանում են վերջում իմ կոմիսիացիվ կատ, որ մասնակցել են իմ մոտ, ուսուցանել են, այնպես որ շատ կարճ ժամանակահատվածում նորություններ կարող են հետևել Այվազյան Արման օֆիցիալ ինստագրամյան եւ Արման Այվազյան ողջագուշակ Facebook-յան էջերում։ Պարոն Այվազյան, դուք նշեցիք, որ ըստեյության 29-ից մեկնումեկ շրջագայության, ինչպես կարողանան այդ երկրներում, որտեղ որ դուք նշեցիք, այդ քաղաքներում կարողանան հերթագրվել եւ ձեր կանխատեսումները 094 12 30 88 հեռախոսամարով 091 12 31 88 հեռախոսամարով կարող են գրանցվել եւ ստանալ իրենց պատասխանները կամ ժամերը գրանցեն, որտեղ տեղերը շատ խիստ սահմանափակ են։ Պարոն Այվազյան, դուք նշեցիք, որ արդեն ըստեյության ուսանողներ ունեք, այսինքն հետաքրքրվածությունը տարո դասընթացների համար։ Այո։ Նշենք, որովհետև ինձ շատ են հարցնում, կան ձեր մոտ ուսուցանեն սովորացրու այդ ամեն ինչը, դա սովորացնել իսկ տարոն կարող ես մասնագիտորեն իմանաս ինֆորմացիա ամեն ինչի մասին, մատրիցայի մասին, հաշվարկների մասին, խրամատիկայի տեղեկություն իմանաս, ստանաս են լիարժեք ինֆորմացիան, իսկ արդեն մնացածը արդեն մարդու էներգետիկայից է կապված։ Այ հետաքրքրվածությունը տվյալ ոլորտի վերաբերյալ տվյալ շատ մեծ ու ասեմ, որ ես իմ ուսանողներից շատ գոհ եմ, որովհետև այնքան էմոցիան կա իրաց մոտ, այնքան դրական որ հոգևորվածություն կա, անդադ հարցերով իրաց տալիս են, նոր այդ ժամանակը 2 շաբաթվա մեջ 3 անգամ է, իր դասընթացը 3 շաբաթ է տևողությունը, բայց շատ հոգևորված են գալիս։ Իսկ ինչ հիմնականում ինչ տարիքային տարբեր, ստանդարտ մի տարիք չկա, 24-ից բարձր սկսում ենք, այսինքն չի կարա 23 տարեկանը գա, 24 ու բարձր։ Եվ տղաներ եւ աղջիկներ։ Չի։ Իսկ ամենա բարձր տարիքով ուսանողով 70 տարեկան կին։ Իդեպ ասեմ, որ ինքը շատ ակտիվ է իրար նայում ես 70 չես տա։ Տիկին Լուիզա ձեր մասին է խոսքը։ Եվ պարոն Այվազյան, եթե ունեք խոսք, ամփոփենք մեր զրույցը ձեր խոսքով։ Ուղղակի եղեք վստահ, որոշեք ու խորհուրդս ձեզ չգնալով, ձայն չտալով ինչ-որ մի բանի, հաստատ տալիս եք նրան, ովքեր պետք չեն դա այդ ձայները վերցնեն իրենց, այնպես որ ձեր ձայները տարեք առաջ ու թող լինի ամենալավը։ Շնորհակալ եմ։